Şadrach Aliyev ve Aysorika, Şadrach Aliyev ve Tatlı'nın cezgayı koyuka. Menk dar oynak zavrısı, müşarrafı müşkileri, iman nerat soyeleri haykırı, komentari, Aysorika'yı, vaç miyevnüyle, Tatlı'nın cezgayı koyak, aranız nahtuk koyak. Dereviz Hazarlar Vatsun'un itfakanı, Tatlı'nın cezgayı istikli anışlayı koyakası, Bir ruki araçlarımızın aysara borçluyuz. Koçek tatlının yazgayı koz. Yer minçe boğaz amin tari vork yaşlara mez sınzıcan, mez okyanıcan yaşıyla tatlınıyor. Giden boz tatlıyakan aşlara jamanak jamanak Alek Uzumeli yetartvum. Jamanak a jamanak menk stikvats enk luzel çırxınthirner, hartser, voronk şat depkerum batsartsakapes kap çünen tatruni het, tatrun hasnatsutyan het, bayts ayrannayiv menk drank luzum enk, menk drants aroçvum enk. Mer jamanakverin el batsarutyun çe, Մեր ժամանակներին էլ ցավոք սրտի նման խնդիրներ պարբերաբար ծագում են, բայց այդ ամենը ինչ-որտեղ սովորական են դարձել մեզ համար։ Սովորական են դարձել, որովհետև մենք գիտենք, որ եթե թատրոնի մարդ ենք, ուրեմն հանգիստ օր չենք ունենալու, կամ հանգիստ օրերը այնքան էլ երկար չեն տևելու։ Այնպես որ պինդ մնանք, ամուր մնանք, լծված մնանք մեր գործին, իսկ մեր գործը մենք հրաշալի ենք անում, հայ թատրոնը հրաշալի արդյունք է տալիս, ժամանակակից թատրոնը հրաշալի ներկայացումների ունենում, հանրապետության տարբեր բեմերում, հրաշալի ուղղակի երիտասարդություն կա, որ ամեն տարի ավարտում են Tatrum'un ve Bilmeyi Petakan İstitut'a Amin Tari Portsum en enz araçin orvanız mez zarmasınır Enz araçin orvanız portsum en Çor zeber Formaner, gıtner Vörpes imyan kamit ile sıkos kasat ziyne Bizler bir de kınar vur çişa Dertelim mezelin mi kokar Yardaylasım en Bac kurakalı vörderak kam Որովհետև մեր ամենակարևոր խնդիրը պետք է լինի նրանց ազատ թողնելը, որպեսզի նրանք ստեղծագործեն, և ես կասկած չունեմ, կանցնի որոշ ժամանակ, մենք արդեն ունենանք նոր անուններ, արդեն Արտեմ Գրիգորյանի, Սամսոն Մովսիսյանի, Գոր Մարկարյանի և մյուս երիտասարդների տարիք արդեն կոչվի միջին տարիք կամ ավակ տարիք և նրանց հետևից կգա ոչ պակաս հետարքիր, ոչ պակաս վար անատականություններ։ Շնորհավոր մեր պրոֆեսիոնալներ։ Հիմա այս տարվա արգելած ծնցակալաշության մասին։ Շատ քիչերը գիտեն, համարյա մարդ չգիտի, թե ինչերի մեջով ենք մենք անցնում, մինչև որ այս տոնը կայացնենք։ Այս տարվա մրցանակաբաշխությունը ընդհանրապես կապված էր այդպիսի ներվային, ինչ որտեղ չեմ վախենում այդ խոսքից զզվելի իրավիճակների հետ, որոտև մենք ֆինանսավորեն չեն կարողանում գտնել, որոտև որտեղից որակեն կանում էինք այդ ֆինանսավորումը և վստահ էինք, որ դրանք կլինեն արդյունքում չեղա, իսկ պրոցեսը սկսված էր, երկու ամսից ավելի գնում էր, իհարկե ամեն դեպքում մենք երեքով անելու էինք, երել են տարիներ, երկու տարի ամենդրը ծեղել է, երբ որ ընդհանրապես մոգեք չենք ունեցել և պարտքերը եք արել, հետո քիչ-քիչ վերադարձել ենք այդ պարտքերը,
Եվ ոչ թե պետք մասին չի իմացել, որովհետև սա մեր ամենապրինցիպիալ, ամենակարևոր միջոցառումն է, որովհետև եթե քաղաքական գործիչների միությունը արդարաց ընդհանրապաշտպանությունը չանի, դա իմ կարծիքով որպես միության նախագահ դա շատ մեծ մինուս կլինի մեր վրա, չնայած այն հանգամանքին, որ ամեն արդարացից հետո ավելանում է իհայտ են գալիս ներածածների նոր բանակ, իհայտ են գալիս երջանիկ մրցանակակիրների նոր բանակ, բայց մենք այնքան լավ ենք, չեն չապազանցում, այնքան լավ դաշտ ենք, որ նման բաները չեն դառնում պրոբլեմներ, նման երևույթները շատ արագ մոռացվում անցնում են. Եվ անկախ ամեն ինչից արտավազդը պետք է լինի, քանի ես միություն ունեմ, կարծում եմ ինձից հետո էր, արտավազդը ցանկապաշտությունը պետք է կայարա, որովհետև միակ պրոֆեսիոնալ թատերական ցանկապաշտությունն է, և այսպես թե այդպես մենք հանրությանը, մենք կառավարությանը, նախարարությանը բոլորին ասում ենք տեսեք ինչպիսին է հայ թատրոնը, դա սկզբունքային, և ահա այս տարի ճարահատյալ արդեն չգիտեի ինչ անել ու դիմել, արդեն չէի մտածում այդ մասին, և ինձ իմ ընկերներից մեկը ասեց դիմեի Գագիկ Ծաղկյան. Ես ասի, բայց Գագիկ Ծաղկյանը ինչպես դիմել, ասի իր հետ հանդիպելը մի քիչ դժվար է, ասի դիմի Իվետային Զանգը. Զանգը արեցի Իվետային, որ ես շատ ծանոթենք, բացատրեցի խնդիրը, Իվետան ինձնից երկու ուզեց, և երկու հետո, այսինքն մենք ուշպատորը խոսեցինք, և երկու շապտորը նա զանգեց ինձ ուղեցրեց. Գագիկ Ծաղկյան հիմնադրամը փրկեց այս տարվա արդարա ստացանքը. Իմ շատ-շատերի մտերի բարեկամ Գիգին Ռոզա Ծաղկյանը, մեկ անգամ չի, որ այս կինը օգնության ձեռք է մեկնել մեզ, մեկ անգամ չի, և ոչ միայն մեզ, և ասեմ, որ համարյա այդպիսի մարդ ես չգիտեմ, որ ինչ-որ հարցով դիմաց լինի նրա ու օգնություն չստանա։ Եթե հետ այն չստանա, մի ուրիշ անգամ մի օգնություն այն ամենայնիվ կստանա։ Մեզ էլ է Գիգին Ծաղկյանը, Գագիկ Ծաղկյանը Գիգինը։ Մենք ունենք շնորհակալություն, ես հասկանում չունեմ, որ այն աշխատանքը, որ անում է Գագիկ Ծաղկյանը, այդ բովանդակության աշխատանքը, իդեպ ասեմ միակ գործարարը Հայաստանում ասում, բոլորդը գիտեք, միակ գործարարն է, որը աջ ուզախ աջակցում է, աջ ուզախ օգնում է, մյուսներին մոտենալ չի լինում, կարող ես նախագահի հետ, վարչապետի հետ հանդիպել, բայց այդ մարդկանցը հանդիպելու չի, ես վերացնում եմ, ես որ շատ շնորհակալ եմ ձեզ, իդեպ ասեմ նաև, Պարոն Ծաղկյանը հրահանգեց որպես կենտրոն հեռուստաընկերությունը լուսաբանի մեր այսօրվա Երևան և ցուցադրի, դու գիտեք, որ դա նույնպես քիչ գումար չի, դա նույնպես հսկայական գումար է, ներպես որ դրա համար է շնորհակալ կենտրոն հեռուստաընկերություն, և կենտրոն հեռուստաընկերությունը խոստացել է պատերաբար ես առաջիկա օրերի հրավիրել իր ստուդիա արտարած լուսանկարչության մասնակցությունը. Իսկ հիմա ես սկսում եմ իմ շատ իմ կարծիքով պատվաբեր միսյան, ես դուրս եմ եկել գեմ, նաև պետք է հանձնել մրցանակ արժանապատիվ ծառայության համար, այդ եմ արվեստի։ Դիպլոմաբերեք,
Peki, այս մրցանակը պատահական մրցանակ չի։ Այս մրցանակը ստացել են մարդիկ, որոնք ողջ կյանքում ծառայել են թատրոնին։ Հսկայական ներդրում են ունեցել թատերական ասպարեզում։ Իրենց տեսակությամբ դարձել են հայ թատրոնի պատմության կարևորագույն մասը։ Ես ասեմ, շատ ուրախ եմ այս մրցանակը շնորհելու համար։ Վերջերս ընկերը, որին ես առաջին անգամ տեսա հեռատեսիլից, ես նոր էի ավարտել, դպրոցը և պետք է ինստիտուտ ընդունվեի, մի ներկայացում էր դնում, կոչվում էր մեկ անգամ ևս սիրում մասին, կարծը, ինչ-որաց կարումով, ընթացքում ընթարկանցին, ռազիստ էր մեկ պիեսը, ֆիլմ էր կա, Եվ հիացա ուղղակի, ընդ որում դա դիպլոմային ներկայացում էր, ուղղակի հեռուստատրոնը մեկանել էր, իսկ այն ժամանակ հեռուստատրոնը դա մի ուրիշ երևույթ էր, եւ ամեն ներկայացում քննարկվում էր մեր դասարանում, փողոցում ընկերների հետ ամեն ներկայացում երևույթ էր դառնում, եւ հսկայական ներդրում ունեցավ հեռուստատրոնը, ես ուղղակի եմ, որ հիմա արդեն առաջին մեր հանրային հեռուստաընկերություն վերականգնում է տրադիցիան։ Եվ հետո, երբ որ եկել էի արդեն թատրոն և ֆիլմերի պետական ինստիտուտ, այնտեղ Սկվազյան Աֆեն կար, իմ Երևանը հիշեր շատերը, դուք էլ տեսա նստած էր ինտերես։ Նստած պահպաղակ է ուտում, մենք էլ խոսում։ Ու կանգնած նայել էի նա։ Մտքովս չասա, որ հետո մենք դառնալու ենք մոտ ընկերներ և միասին հսկայական հավերժություն ենք անցնելու, և այսօր ես մեծ ուրախությամբ թատերարվեստին արժանապատիվ ծառայության համար Թատերական գործիչների միության արտաված ծառայության շնորհում Արմեն Էյբակյանին։ Ես միասին ստացանք
Շնորհակալություն եմ, ինքան մեր թատրոնը կսահքի ու առաջ կգնա։ Շնորհակալություն։